Արդեն երրորդ տարին է, ինչ կազմակերպվում է Տերտերյանի ժամանակը փառատոնը։ Երաժշտական միջոցառման մեկնարկը տրվել է հուլիսի 20-ին Երևանում, Արամ Խաչատրյանի անվան տուն թանգարանում։ Այս ժամանակահատվածում Հայաստանն ու Արցախը ապրում են դեպի Տերտերյան տանող օրեր։ Եթե լսել եք կարմիր ավտոբուսները, այդ ավտոբուսները այդ շաբաթվա ընթացքում լսում են Տերտերյանի երաժշտությունը և հայտարարությունը, որպեսզի հավաքվենք Սևանում։ Երևանի կենտրոնական հրապարակի շատրվանները երկու օր իրար հետևից հնչեցնում էին Տերտերյանի երրորդ սիմֆոնիայով, այդ հատվածով երաժշտությունը շատրվանները աշխատացնելու ժամանակ, և ամսի 29-ին մենք հավաքվեցինք նրա ծննդյան օրը նրա ստեղծագործական տանը Սևանում։ Այս տարի Տերտերյանի ժամանակը փառատոնն անցկացվում է երիտասարդ կոմպոզիտորների նվիրումը դասականներին խորագրով։ Նման ձևաչափով փառատոնի նպատակն է Տերտերյանի արվեստի միջոցով ճանապարհ հարթել երիտասարդ կոմպոզիտորների համար։ Տերտերյանը մեծ գնահատական ունի աշխարհով մեկ, բայց Տերտերյանը ապրում է այս երիտասարդների մեջ։ Եթե չլինեն այս երիտասարդները, ով կրում է այդ մշակույթը, Տերտերյանի արվեստն էլ այդքան չեն կարող հանրայնացնել։ Անպայման պետք է շարունակություն տեսնենք, և այս տարի որոշեցինք, որ դա պետք է լինի Տերտերյանի արվեստի շարունակությունը երիտասարդ կոմպոզիտորների մեջ։ Տեխնիկական խնդիրներով պայմանավորված փառատոնի արցախյան համերգն անցկացվել է մասնակի։ Կոնսերվատորիայի ուսանողների և շրջանավարտների ուժերով կազմակերպած համերգի առաջին մասը նվիրված էր Ավետ Տերտերյանի վաղ շրջանի ստեղծագործություններին։ Նա մեծ հաջողությամբ գրել է կինոյի համար երաժշտություն, նաև վոկալ գործեր։ Անցյալ տարի 60-ականներին գրել է շատ գեղեցիկ էստրադային երգեր հայ և ռուս պոետների խոսքերով։ Երիտասարդ երաժիշտ կատարողների կողմից ներկայացվեց հատվածներ Տերտերյանի վոկալ սիմֆոնիկ կանտատից։ Իդեպ, համերգային ծրագրում ներգրաված էին նաև կոնսերվատորիայի արցախցի շնորհալի ուսանողները։ Համերգի երկրորդ հատվածը նվիրված էր երիտասարդ ստեղծագործողներին։ Բեմի վրա դասականին ամենամոտը գտնվող երիտասարդ հայ կոմպոզիտորներն էին Արեքնաս Մարտիրոսյանը, Բարդի Մինասյանը և Վահագն Վարդանյանը։ Դաշնակահար ֆլեյտահար Վահագն Վարդանյանը ստեղծագործել սկսել է 15 տարեկանից, երբ սովորել է գիթառ նվագել։ Մտածում եմ շարունակել այն ուղղությամբ, որ անել և գործի քավերումներ և զբաղվել հենց դասական երաժշտությամբ, ոգեշնչում է ինձ մեր անցյալը, մեր որ կարելի է նորովի ներկայացնել, նոր սինթեզել մնացյալ մշակույթների երաժշտական ավանդույթի հետ։ Ինչքան է սինթեզենք, մեկ է մերը մերն է։ Երիտասարդ կոմպոզիտորը տպավորված է Արցախ կատարած առաջին այցելությունից և իհարկե նաև համերգից։ Կյանքումս առաջին անգամ եմ, շատ դրական տպավորություն է թողել ինձ վրա, մարդիկ շատ բարյացակամ են, շատ հազվադեպ կտեսնեք այդպիսի բան իրոք։ Ճիշտ ասած, նվագելու ժամանակ ուշադրությունը կապը չէ կարողանում դահլիճի հետ պահպանել, շատ է հուզված, մի քիչ անսովոր էր նվագել այսքան ոչ ասեմ լավ լսող հանդիսատեսի համար, որովհետև շատ բարդ է, որ հանդիսատեսը իրան շատ ճիշտ է պահում։ Երիտասարդներին այս տարիքում գնահատական տալը շատ շուտ է, չեմ էլ ուզում դա անել, որովհետև պատմությունը ժամանակը ամեն ինչ դնում է իր տեղը, ժամանակը և պատմությունը ցույց կտա, իհարկե և երիտասարդների ջանքերը և հաջողությունը, ինչ որ ուզում եմ ասեմ, բարի ճանապարհ։ Իդեպ, Տերտերյանի ժամանակը փառատոնի շրջանակներում այսօր Շուշիի կերպարվեստի պետական թանգարանում տեղի է ունեցել համերգ 21-րդ դարի երիտասարդ կոմպոզիտորներ խորագրով։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, օր